22 մարզիկ 11 մենամարտ Վալեքս Գարդեն հյուրանոցային համալիրն ընդունեց Հայաստանի ժամանած մարզիկներին։ Օգոստոսի 2-ին մարզիկների կշռման եւ ասուլիսի օրն էր։ Նախորոք հակառակորդի հետ ծանոթանալու հնարավորություն էր տրվում։ Մարզիկներն անամբերությամբ սպասում էին հաջորդ օրվան։ Վերջին մի քանի օրում կուտակած էներգիայի սպառման պահանջ կար։ 10 մարզիկ մասնակցում են Արցախի մարտարվեստների ասոցիացիայից, որից մնացած մարզիկները ներկայացնում են Հայաստանը տարբեր ակումբներ։ Պետրոսյան Dojo MMA Fight Club կազմակերպությունը, Հայաստանի խառը մենամարտերի ֆեդերացիան, Լիոնս ակումբը, Վարդենիսի Բուդոյան եղբայրեր մարզական ասոցիացիան, այդ կազմակերպությունները աշխատում են համագործակցում են Արցախի մարտարվեստների ասոցիացիայի հետ։ Հայաստանից խառը մենամարտերի ֆեդերացիայի նախագահը փոխհամագործակցության եւ միասնական աշխատանքի արդյունքների մասին դրական է արտահայտվում։ Մարզիկների պատրաստվածությունն ակնհայտ է, Եվրոպայի ու աշխարհի մեդալակիրներ ու չեմպիոններ ունենք։ Մրցաշարերն էլ նպաստում են մարզիկների կայացմանը։ Ղարաբաղի մարտարվեստների ասոցիացիայի հետ կապը շուտվանից կա, արդեն մի քանի տարի եղել են մրցաշարեր Ղարաբաղում, Արցախում անցած տարի նույնպես, եւ անցել է նորից շատ բարձր մակարդակով պրոֆեսիոնալ մելամարտեր, որակը գնալով Արցախի մարզիկների որակը, ասեմ, որ բարձրանում է, որ իշնորի այսպիսի կազմակերպված մրցաշարերի, որտեղ ամենակարևորը սպորտսմենների համար դա հենց փորձն է։ Արցախում մի քանի տարի առաջ մարտերի առանց կանոնների մարզաձևը զարգացման նախադրյալներ չուներ։ Մի քանի տարվա ընթացքում, սակայն, իրավիճակը փոխվել է, այս տարի Արցախից մարզիկներ են մեկնելու Գերմանիայում կայանալիք Եվրոպայի առաջնությանը։ 3 կայացած թայլանդական բռնցքամարտն ու MMA խառը մարտերն էլ անտարբեր չեն թողել Արցախցի հանդիսատեսին։ Մրցաշարին ներկա էր երկրի նախագահ Բակո Սահակյանը ոլորտի պատասխանատուների ուղեկցությամբ։ Կրթության, գիտության և սպորտի նախարար Սլավա Ասրյանը նշում է, որ այս մարզաձևը ֆիզիկապես ամուր պատանիներ ու երիտասարդներ է պատրաստում։ Պատերազմող երկրի համար դա կարևոր ձեռքբերում է։ Ավելի շատ արդեն պատանիներ են սկսում զբաղվել սպորտի այս ձևերով։ Հասկանալի է, որ մենք պատերազմող երկիր ենք եւ նաեւ լինում են պահեր, երբ արդեն բազկի ուժն է դեր խաղում, եւ իհարկե նման մրցումները հենց նպաստում են դրան, որ մեր պատանիները ֆիզիկապես լինեն առողջ եւ ցանկացած պահի կարողանան ոչ միայն իրենք իրենց պաշտպանել, այլ նաեւ հակառակորդին տալ համապատասխան հարվածներ։ Պայքարը դժվարին էր ու անզիջում, մարզիկները լավ պատրաստվածությունը ցուցադրեցին ռինգում, հաղթանակը ոչ մեկին հեշտ չտրվեց։ Վասակ Բարսեղյանը ռինգ մտնելուն պես ամեն ինչ տանում էր նոկաուտի, հակառակորդին հասցնելով ծանր հարվածներ։ Ֆիզիկական պատրաստվածության հետ հոգեկան ամրությունն է հաղթանակում, ինչպես խոստովանում է ինքը, մի պահ ուզում էր հանձնվել, սակայն դիմացավ ու հաղթեց։ Եդեր 2 տարի է, որ ես պարապում եմ MMA մարտավեսների ասոցիացիայում Գայեգին Աղաբալյանի մոտ, եւ ես այս մրցման շատ պատրաստվել եմ, եւ միջև այս մրցումները մասնակցել եմ Հայաստանի առաջնությանը եւ գարվել եմ առաջին տեղը։ Ինքը ուզում է ինձ խեղտող հնարքով հաղթել, սակայն ես այս ժամանակ ուզում եմ հաստնել, բայց ես դիմացա։ Արման Գալստյանը սեպտեմբերում Եվրոպա է մեկնելու։ Գերմանիայում կայանալիք Եվրոպայի առաջնությանը պետք է զգույշ պատրաստվի։ Վնասվածքով անիմաստը եվրոպական ստուգատեսին մեկնել։ 3 մենամարտը հաջողությամբ է պսակել միավորների առավելությամբ հաղթելով հակառակորդին։ Այսօր անց եմ գցել 1 մենամարտ, հաղթել եմ եւ ես միավորների առավելությամբ սեպտեմբերում ունեմ Եվրոպայի առաջնություն։ Եթե առանց վնասվածքի կարողանամ պատրաստվել այդ առաջնության, կմասնակցեմ Եվրոպայի առաջնության։ Real Fight միջազգային կազմակերպության ու Արցախի մարտարվեստների միության համատեղ ծրագրերը շարունակական են լինելու։ Վերջին մի քանի տարում ունեցած հաջողություններն ակնհայտ են, մարզաձևի սիրահարներն էլ օրեցօր շատանում են։ Հարություն Մկրտչյան, Մերուժան Հայրապետյան, օր